Ես գյուղից բացի բանակն ու ուսումու ոչ մի անգամ չեմ բացակայում։ Ծնվել եմ մեր գյուղում, հիմա ապրում եմ մեր գյուղում, հիմա արդեն ծերացել ենք։ Հույս էլ չկա, որ ինչ-որ բան կլինի։ Այս պատերազմական տարիներին ես ամբողջ իմ 56 տարեկան տղամարդ էի։ Ամբողջ այս տարածքը ես անգիր մատի նման գիտեմ։ Կածաները բանը որտեղ ջուր կա, աղբյուրները, բանը սաղանքի գիտեի, որ պոստավորները գնում են, ասում առանց քեզ ոչ միտեղ չեն գնա։ Դու ամեն ինչ գիտես։ Ես շարժունակ մարդ եմ, շատ շարժունակ։ Հիմա հիվանդությունը այնքան է ինձ ստիպում, ես չեմ կարող շարժունակությունը սկսեմ։ Դրա համար ինձ ում հարցնում են, ասում են դու շարժունակ մարդ ես, այդքան դրա համար երկար ես ապրել։ Հիմա էսա, իջնում եմ այդ պոպոկի ծառի տակ, թե ծտերը մտերը այդ պոպոկը գցում են, գնում եմ տակից վերցնում, բերում, թորնիկներս համար, երեխեքս համար, ընտանեկան զամբուղն ասում են, այսքանա, ես էլ այսքան եմ տանում, այսքանը տանում եմ տալիս բանին, դեղորայքի։ Կամ եթե գնամ հիվանդանոցում պարկեմ, իմ թոշակը 3 օր։ Հիվանդանոցում ստացիոնար պարկելու համար 3 օր է հերիք, 3 օր։ 3 օրից հետո որ մեռնեմ, էլ ոչ մի բան։ Ամենաառաջի հերթին իմ առաջարկությունս մեր աշխարհին խաղաղություն։ Ամենաառաջին կորչի պատերազմը։ Միայն լինեն միաբանություն, Են ազգային ժողովի իրար խփում են, շշերով, մշերով, նրանից ինչ սովորեմ ես, հələ ասում ենք նրանք կիրթ գիտնականներ են, չգիտեմ կիրթ մարդ են, այսքան ինստիտուտ են ավարտել, բայց նրանից ինչ սովորեմ իմ երեխեն, ինչ պիտի միաբանություն լինի, ազգը պիտի լինի միասնական, եթե միասնություն չկա, կարապը ձուկու և խեզգետին, էտը, ոչ մի երիտասարդ գյուղում չմնաց, ամուսնություն չկա, ամուսնալուծություն սամսեն չկա, դե պիտի ամուսնություն և ամուսնալուծություն ունի, որ ամուսնալուծություն ունի ես ու ինքը պիտի ամուսնալուծվենք, էտը։